Եվրոնյուզի տվյալներն ա։ Խնդրեմ, սիրելի հայրենակիցներ ջան, ձեր հարցումների շնորհիվ ա սա։ Քաղաքացիական պայմանագիր 65%, Հայաստան դաշինք, մի րոպեն, 6%, Ուժեղ Հայաստանը, ատոռը, 12%։ Հիմա եկեք միասին վերլուծենք։ Նախ եւ առաջ էս Հայաստան դաշինքը էս ցուցանիշով կյանքում խորհրդարան չի մտնում։ Ուժեղ Հայաստանն ա, ոչինչ, մի ձև յոլա կտանենք իրանց 12%, բայց դե իմ խելքը չի կտրում, սրանք 12% Հայաստանում հավաքեն։ Իսկ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերաբերյալ, լա եկեք հաշվի առնենք, ինչքան քաղաքացի էլ չի ասե, որ մեր հետ ա, բայց մեր հետ են, որովհետև ժողովուրդը պարզ տեսնում ա՝ բժշկական ապահովագրություն, հաստատված խաղաղություն, թոշակների բարձրացում, կյանքի որակի բարձրացում, խոսքի ազատություն ու այսպես կարամ շեշտեմ, գնամ, ուղղակի վիդեոն հերիք չի անի։ Դրա համար, սիրելի հայրենակիցներ ջան, հունիսի 7-ին, 2026-ին, միայն ու միայն համար 16 տեր ենք կանգնում հաստատված խաղաղությանը։